դեղ 20 մեծ արկղ նեգատիվա, որոնցից ընդամենը 5-6 կամ ամենաշատը 7-ն է, որ քիչ թե շատ դասավորված է, համարակալված է եւ ունի համակարգվածություն։ Ամբողջ բանը հենց դրանում էր, որ այս թանգարանի խիստ անհրաժեշտությունը եւ պահանջը կանում է դրանում, որ այս բոլոր աշխատանքը մնում է իմ վրա, մի հոգու վրա, որը ֆիզիկապես էլ չի կարող հասնել։ Այն դեպքում, երբ որ ասենք, եթե լինեին գիտաշխատողներ, մարդիկ, որոնք կֆոնդավորեին